Բարի երեկո։ 21 TV-ի եթերում հաջողության մասին հաղորդումն է, որի ընթացքում խոսելու ենք հաջողության մասին։ Մարդկանց հետ ովքեր գիտեն ինչ է դա։ Սամվել Աղաջանյան, Armenian Game Changers կազմակերպության հիմնադիր, 10 նպատակ 60-օրում նախագծի, AGC Business խաղի և այլ մոտիվացիոն պրոյեկտների հիմնադիր։ Կհանդիպենք բարձունքում գրքի հեղինակ։ Բարի երեկո Սամվել, փաստորեն վերջին շրջանում հաջողության մասին պատմությունները, հաջողակ մարդկանց մասին պատմությունները մեծ պոպուլարություն է վայելում և շատերը սիրում են կարդալ նրանց մասին և լսել այդպիսի պատմություններ։ Ո՞րն է ըստ ձեզ դրա պատճառը։ Եթե ընդհանուր նայենք հաջողություն ասվածին, իմ կարծիքով հաջողությունը մի հատ process է, որը չունի վերջ, այսինքն հաջողություն կարաս ասնես ինչ-որ ոլորտում, ինչ-որ աստիճանի, բայց լիարժեք հաջողակ իմ կարծիքով, հա, հենց չկան մարդիկ, ովքեր որ համարում են իրենց լիարժեք հաջողակ, որովհետև իրենք ինչ-որ process-ի մեջ են, իրենք հաջողակ են ինչ-որ մեկի համար, ով կուզենա ունենալ այն հնարավորությունները, ռեսուրսները, ինչ որ ունի այդ մարդը, հա, բայց ընդհանուր հաջողություն ասվածը ինքը մի հատ անվերջանալի process է ու ինձ թվում է այդ հաջողություն, եթե ասենք էլ այն կետը, որտեղ մարդը զգում է իրան լիարժեք, դա երջանկությունն է։ Իսկ ինչի են կարդում կամ ինչի են լսում, որովհետև ինձ թվում է ամենակարճ ուղին օգտագործել մյուսների փորձը, օգտագործել մյուսների հնարավորությունը, այսինքն ինչի համար մարդիկ չեն ստեղծում անիվ, այլ գնում են այդ անիվը, որովհետև եթե ինչ-որ մեկը այդ փորձը ունեցել է, ծախսել է ժամանակ, ստեղծել է ու փորձարկել է ու ինքը աշխատող է, ավտոմատ ճիշտ է օգտվել այն ամեն ինչից, ինչը այն գործիքներից, ինչը որ կա արդեն պատրաստի։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ այդ հաջողության պատմությունները առավել հետաքրքիր են և առավել գրավում են մարդկանց, երբ սկսված են լինում անհաջողությունից։ Այսինքն, երբ կարդում եք որևէ պատմություն, երբ հերոսը սկսել է որևէ անհաջողություն, անցել է որոշակի ճանապարհ և հասել է հաջողության, այդպիսի պատմությունները ավելի շատ են սիրում։ Այդ դրա բացատրությունը որն է։ Հիմա նայեք, եթե նայենք բոլորի մոտ, բոլոր նրանց մոտ ում որ կա հաջողություն, ու այն հաջողությունը ինչ որ շատերի համար ցանկալի է, հա, բոլորն էլ ասում են անհաջողությունների միջով, այսինքն չկա ինքն իրենով ուղղակի որ սկսեց իր աշխատանքը ու հասար հաջողության։ Միգուցե կան մարդիկ, ովքեր որ չեն ուզում կիսվեն անհաջողություններով, ունեն կոմպլեքսներ, կամ դա իրենց անձնականն է, շատ անձնականն է կամ գաղտնիք է, բայց ամենայն դեպս բոլորի մոտ այդ անհաջողությունները կան։ Այսինքն հաջողությունը ինքը լիքը անհաջողությունների արդյունք է։ Այ ընթերցելով նաև ձեր կենսագրությունը ծանոթանալով ձեր անցածողուն, ես հասկացա, որ հենց տիպիկ, այսպես մեր ժամանակների տիպիկ հաջողության պատմություն է, որը էլի սկսվել է մոտիվացիայի պակասից, սկսվել է այսպես կյանքի վատ էտապից, հա, եթե անցնենք հենց դրան, այլ հիշենք, վերադառնանք հենց ձեր ծննդյան օրը, ապրիլի 10-ին, ահա, ապրիլի 10-ին, եւ դուք որոշեցիք, որ փոխել եք ձեր կյանքը, այլևս չեք ուզում այդպես ապրել, ինչպես ապրում եք, եւ փաստորեն հիմա այստեղ եք։ Ինչ էր պատահել հենց այդ օրը, ինչու հենց այդ օրը որոշում կայացրեցիք։ Ապրիլի 10-ին իմ ծննդյան օրն էր ու ամենահետաքրքիրը, երբ որ դու երիտասարդ ես, հասուն, ու թվում է թե ունես մեծ շրջապատ, ինչ-որ չափով կայացած ես, իհարկե դա քո էգոին է, էլի թվում, այլ ոչ թե դա իրականում տենց է, ամենայն դեպս քեզ թվում է դու կայացած ես, ունես մեծ շրջապատ ու ծննդյան օրը հիշում են ընդամենը 3 հոգի։ Կամ ովքեր են այդ 3-ը։ Դա երևի չբարձրաձայն ենք, բայց 3 հոգի, ընդամենը 3 հոգի հիշում են ու այդ 3 հոգին զանգարում շնորհում ու հիշելու հետ կապված էլ նաև միգուցե շատերն են հիշել, նաև գիտակցում ենք այդ որ շատերն են հիշել, ու առավելևս երբ որ այդ օրը այդ ամեն ինչը զուգադիպում է, հա, ծննդյան օր առավոտյան ժամը 7-ին դու բանվորություն ես անում 3000 դրամով ու այդ օրը դու գիտակցում ես, որ անցած 1 տարվա ընթացքում քո կյանքում առանձնապես բան չի փոխվել,
ու դու նաև գիտակցում ես, որ դու չես փոխել, ինքն իրեն չէր փոխվելու, ու որոշում ես կայացնում, ու որոշումները իմ կարծիքով կարող մեկը չլինի, կարող ժամանակ առ ժամանակ մարդը, որովհետև ինչ որ պահի, երբ որ հոգնում է, երբ որ ինչ որ բանից հիասթափվում է, ինչ որ միտեղ կամ նաև հաջողությունից մարդը հանգստանում է, այսինքն մի պահ թուլացնում է տեմպը, երբ որ գալիս է մի էքստրեմալ իրավիճակ, մարդը ունենում է ինչ որ զգացողություն ու եւս մեկ անգամ որոշում է կայացնում հաջորդ փուլը անցնելուն, այսինքն ինքը որոշում է կայացնում հաջորդ փուլը որտեղ է ուզում լինի, ու այդ հա անհաջողություն, հիասթափություն կյանքից, ու հետո դու գիտակցում ես, որ օքեյ, եթե քո կյանքն է, դու մտածում ես, որ դու արժանի ես, գոնե դու պիտի պայքարես այդ ունենալու համար դու, այսինքն եթե թեկուզ ամբողջ աշխարհը քեզ դեմ է լինի, դու գոնե պետք է լինես այն մարդը, ով քո կողմից է, ով քեզ ոգևորում է, ով քեզ օգնում է, ով քո պատրաստ է աշխատել քեզ։ Այ որոշումը կայացրեցիր, հիմա ենթադրում եմ, որ շատերը մեզ հեռուստադիտողները հիասթափություններ իրենց կյանքում ունենում են եւ այլն, բայց ինչից սկսել, այսինքն ինչ արեցիք, որ ներ առաջին քայլը եւ ընդհանրապես մարդիկ, ովքեր ուզում են փոփոխություն բերեն իրենց կյանք եւ ուզում են հասնեն հաջողության, հա, ինչից պետք է սկսեն եւ դուք խոսենք հենց անձնական, հա, փորձի մասով, այսինքն վերացական ինչ-որ բաներ չասենք, հենց դուք ինչ արեցիք։ Այդ ամբողջ ընթացքում ինքեր ունեի նկարիչ, ով ապրում է արտերկրում, Կանադայում, միշտ մի հատ հետաքրքիր խորհուրդ էր տալի, որի իմաստը չի հասկանում, բայց եկավ պա որ հասկացա ու դա էլ օգնեց ու կան մի քանի բան կարևոր, հա, որոնցով կկիսվեն, որը որ գոնե ազդեցություն ունեցել իմ կյանքի վրա։ Ասում եմ, եթե ինչ-որ բանից ուզում ես սկսես, ամենակարևոր բանը է, երբ որ ինչ-որ ուղի ուզում ես անցնես, ինչ-որ արդյունք ունենաս, ամենակարևոր բանը սկսելն է։ Իսկ եթե չգիտես ինչից սկսես, առաջի բանը, որ դու քեզ տնից հանում ես դուրս, դուրը փակում ես, ու հետո կմտածես ինչ անես, դու դուրս ես։ Այսինքն ուղղակի տնից դուրս ես գալի, որովհետև ամեն ինչ կատարվում է, ամեն ինչ կատարվում է տնից դուրս, այլ ոչ թե տան ներսում։ Ու եւս մի հատ կարևոր դրա հետ կապված ֆորմուլա կա հետաքրքիր, հաջողությունը հիմնականում անորոշության մեջ է։ Ինչից վախենում են 90+% մարդիկ, այսինքն բացատրեմ process-ը։ Կա որոշակիություն, որտեղ որ մենք ապրում ենք։ Որոշակիությունը պատկերում ամեն ինչ մեզ ծանոթ է, ամեն ինչ գիտենք, կանխատեսելի է։ Բայց նաև նման է մի հատ կիսադատարկ սենյակի, որտեղ ամեն ինչ անգիր գիտենք, վերջի 5 տարին այդտեղ ենք ապրում ու ինչքան էլ ման գանք այդ որոշակիության մեջ ինչ որ ուզում ենք գտնենք, եթե չկա, եթե այսինքն դարակը օրինակ ակնոցները դες փնտրում, բացեցիր դարակը, այնտեղ չի, բացես, թեկուզ 1000 անգամ էլ անես չի լինի։ Հիմա որտեղ կարելի է գտնել հաջողությունը, եթե sense փոխաբերական իմաստով ասեմ, երբ որ հավաքում եք ձեզ ու շարժվում եք դեպի անորոշություն, ինչ որ մի քիչ վախենալու է, բայց անորոշությունն է նման է այն նկողներին, այն որ կամ մեքենայի այդ բարտաչոկ ասվածին, որ ամեն ինչ կա, ամեն ինչ հնարավոր է գտնել, այսինքն անորոշ է, չգիտես կա թե չէ, որոշակիության մեջ դու 100% տեսնում ես, որ չկա, անորոշության մեջ արդեն հավանականությունը դառնում է 50-50, հնարավոր է գտնես, հնարավոր է չգտնես։ Դուք ինչ արեցիք այդ ժամանակ։ Որոշում կայացնելուց հետո ուղղակի սկսեցի ավել աշխատել, սկսեցի։ Այսինքն եթե աշխատում եք 3000 դրամ օրական, ինչ արեցիք, որպեսզի ավել աշխատեք, որտեղ ընդունվեցիք աշխատելու, ինչքան եք արդեն աշխատում։ Հիմա գամ դրան, որ ամեն մարդու հետ ամենամեծ խնդիրը ընդհանրապես իմ կարծիքով նաև կանդիպենք բարձունքում գրքում եմ դրան անդրադարձել, որ մենք ուզում ենք նայենք հաջողակ մարդկանց անցած ճանապարհին ու կրկնել դա։ Ու դա ամենամեծ խնդիրն է, այսինքն ամենամեծ խնդիրը, երբ որ նայում ենք գնդապետ Սանդերսին, ով KFC հիմնադիրն էր, ստեղծողը 60 անց պապիկ, ով կարողացավ ստեղծել միլիարդանոց կազմակերպություն, նայում ենք ասում ենք, օքեյ, ինքը 1000-ից ավել ռեստորան է այցելել, խնդրել, որ իրեն հնարավորություն տան այդ հավի թերիկները եփի, չէ՞։ Ու ասում են, օքեյ, ես էլ 500-ն եմ գնացել, ուրեմն պետք է միջև 1000 գնանք։ Այսինքն մենք չենք ուզում հասկանանք, որ օքեյ, միգուցե այդ պատմության մեջ կա ինչ-որ մի հատ սխալ հատված, որ ինչի 1000-ից ավել, ինչն է սխալ արել, այսինքն այդ վերջի այցելությունը, ինչա միգուցե ինչ-որ ստրատեգիա է փոխել, բանով ամենակարևոր բանը, որ մենք պետք է
ոչ թե ոգեշնչվենք, ու ասենք, օքեյ, ես էլ 60-ից չկամ ու դեռ ժամանակ ունեմ, այլ օքեյ, բերեք օգտվենք, ինքը 60-ից հետո է արել, ես ում պետքա շուտ ամ, դա իր սխալն է եղել։ Պայքարը չի կարող ավարտվի այն ժամանակ, քանի դեռ դու չես հաղթել։ Ինչ արեց։ Ռիվետ, կոնկրետ ասա ինչ ես արել։ Նայ դու կոնկրետ մտածա դու ինչ արեցիր էլի դրանից։ Այդ ընթացքում ես, եթե խոսենք ինչ արեցի, 20-ից ավել մասնագիտություն փոխեցի։ Ու ամեն մասնագիտության մեջ մի քիչ վարպետանում էի, անցնում հաջորդին փորձում էի գտնել այն մասնագիտությունը, որտեղով կստանամ իմ ցանկալի այդ հաջողությունը։ Բայց եկավ մի կետ, որ հասկացա, որ չկա տենց ոլորտ։ Այսինքն բոլոր ոլորտները հնարավորություն են տալի հասնել հաջողության։ Ու հասկացա, որ հարկավոր է կենտրոնանալ կոնկրետ ոլորտի վրա ու դառնալ վարպետ։ Դառնալ, եթե ասենց ավելի կոպիտ ասեմ, հա, եթե իմ գործը ատառը նկարելն է, այսինքն այդ ատառը այնքան նկարեմ, մինչև կստացվի իդեալական։ Կլինի հնարավորինս արագ ու իդեալական ու գեղեցիկ։ Հիմա ամենակարևոր հարցը, որ քանի որ բոլորի մոտ ինդիվիդուալ է, իմ օրինակը միգուցե ինչ-որ մյուսի մոտ չաշխատի։ Ես կային շատ մեխանիզմներ, այսինքն այն ընթացքում, երբ որ դու քեզ գցում ես կոմֆորտ զոնայից դուրս, որտեղ որ քեզ այդքան էլ հաճելի չի ու դու ուզում ես շուտ դուրս գաս այդ իրավիճակից, սկսում ես ավելի արագ գործել։ Օրինակ իմ պարագայում վերցնենք, եթե ես իմ համար հաջողության մի ցուցանիշ էր այն ժամանակ, օրինակ թանկարժեք մեքենա, ինչ արեցի, ուղղակի վաճառեցիով ճանաչում եմ իմ ընկերներից, գիտի։ Այսինքն ես գիտեի, որ ոնց որ բոլորն են ամբողջ աշխարհում, մարդուն տենց է, ինչի բռնությունը երբեք չի վերանում աշխարհից, ասեմ։ Որտեվ եթե ձեզ այս պահին ինչ որ ասեն օրինակ, ունեք 5 նպատակ, կարող եք իրականացնել, մենք ձգում ենք ամիսներով։ Եթե իրական ինչ որ մեկը զենքը դնի ձեր գլխին, ինչքանով լուրջ կընդունեք իրան, պատկերացրեք իրական զենք, իրական փամփուշտով, իրական աբեկիչ ու կընդունեք 10-ից 10 բալանոց սանդղակով 10, չէ՞, կտակ բալ այդ մարդ լրջության առումով։ Ու եթե ձեզ ասի օրինակ կամ ձեր հարազատին վերցնի որպես պատանդ ու ասի ունես 5 օր 5 նպատակը իրականացնելու համար այն ինչ դու չէ իրանում 6 ամսում կգնաս 5 ժամում կանես։ Այդ պատճառով բռնությունը երբեք աշխարհում չի վերանում, որովհետև մարդիկ հակված են, իսկ այդ ժամանակ ավելի շատ գործողություններ անել ներդրվել։ Հիմա, երբ որ դա սկսեցի գիտակցել, ես սկսեցի ինքս արհեստական իմ հանդեպ բռնություն գործածել, այսինքն վաճառեցի մեքենաս ու այդ բանին ինչքան որ հարմար էր, վաճառեցի ինչքան $4800 ու խոստացա բոլորին, ով իմ համար հեղինակություն էր համարվում, խոստացա, որ մինչև չաշխատեմ $18000 այն մեքենան, որ կոնկրետ ես էի ուզում գնել, չաշխատեմ $18000, ես տեղաշարժվելու եմ կամ ոդկով, կամ 100 դրամով, որը տրանսպորտ չունի, եթե գիշերն է, ես մնացել եմ X վայրում, կամ լուծում եմ գտնում, խնդրում եմ ինչ-որ մեկ ինձ 100 դրամով ակետից բեկետ է տանի, կամ ես շարժում եմ ոդկով, ավել իրավունք չունեմ։ Ու տենց մեկ հետաքրքիր չելենջի պես բան ստացվեց, սկզբի շրջանում թե կինս Նարան, այն ժամանակ կինս չէ, ընկերուհիս էր, ու թե ընկերներս իրենց էլ էր էլի տենց հաճելի ամեն օր օպերայից ոդկով քայլում էինք Դավիթ Հաշեն կամ, բայց 3 օր հետո իրենք հոգնեցին տրամաբանականով, որ ես մոտավորապես տևեց 29 օր ու ամեն օրը ավելի էր բարթանում, ավելի էր դժվարանում, երբ որ գիշերը 1-ին դու հոգնած ես ուզում ես շուտ տուն հասնես, որ հաց ուտես, բայց տրանսպորտ չկա։ Դու պետքա քայլես։ Ու այդ ժամանակ, այսինքն այդ էքստրեմալ իրավիճակում միտքս սկսեց աշխատել, սկսեց լուծումներ գտնել, բայց հիմա ինչի չեմ ուզում խոսեմ, ինչ լուծումներ գտավ, որտեղ դրանով կսահմանափակեմ այն մարդկանց, ովքեր որ լսում են մեր։ Գիտեմ, որ դու թույն պատմում ես քո անձնական փորձին, ասո այդ շատ հետաքրքիր է իրականում, քան ուրիշ բաներ էլի պատկերացրի, այն ինչ որ քո հետ է կատարվել, այդ պատմությունը շատ լավն է։ Okay, ուղղակի չեմ ուզում ասել հիմնականում են ինչ որ խոսել եմ դրա մասին ջոգեցիր։ Հա, բայց դու եթերում հիմա ես մեղավոր եմ, որ դու ուրիշ տեղ խոսացել ես։ Գիտեք ինչ ինձ հետաքրքրեց ձեր պատմությունից, տեսեք դուք որոշումը կայացրել եք, դժվարություն է եղել, պետք է ոդկով գնայիք։
կարող եք չէ այդ պահին ենթադրենք թե տաքսիով գնալ, թե ընկերից մեկին խնդրել, բայց դուք միևնույն է արել եք այն ինչ որոշել եք։ Այ ինչն էր այդ պահին ձեզ մոտիվացնում։ Հիմա եթե պատասխանեմ, միգուցե պատասխանած տարօրինակ թվա, բայց հարբեցողները, որովհետև երբ որ բոլորը շրջապատում ժամանակ առ ժամանակ հանդիպում ենք ինչ որ մարդկանց, ովքեր որ հարբեցող են կամ անտուն են, համ անտուն են, համ հարբեցող են, հա։ Ու մի հատ հետաքրքիր փաստ, որ ես ինձ համար ֆիքսեցի, որ օքեյ, դու մտածում ես, որ դու իրանից առավել ես, որտեղ սովորում ես, աշխատում ես, պայքարում ես, բայց իր առավելությունը, որը նա ունի ու որից կարող ես օգտվել, այնա որ ամեն օր, ինչքան էլ որ դժվար լինի, ինքը ունի նպատակ, խմել ենքան, ինչեւ որ դերաշը գիտակցությունը կորցնի։ Ու ինքը ամեն օր իր նպատակը իրականացնում է, չնայած որ դա կարելի է անհնար է։ Անհնար է մի հատ գործ է, ամեն օր նպատակ իրականացնել։ Այդ մարդը չունի գումար, չունի հնարավորություններ, չունի շրջապատ, բայց ինքը ամեն օր եթե ուշադիր լինեք, կա ձգտում, կա մոտիվացիա, այսինքն այդ հարբեցողի, կոպիտ ասած, անտուն հարբեցողի մոտիվացիան, որ այսինքն ինքը մի բան ունի ինձանից առավել, ունի մեծ մոտիվացիա, ամեն օր լուծում է հարց, ամեն օր իրականացում է նպատակ ու ինքը երջանիկ է օրվա վերջում ամեն օր, ինչքան էլ որ ունի դժվարություններ հաղթահարում է, այսինքն ինչն է ինձ խանգարում, որն է հնարավորությունը։ Երբեք չեմ մտածի, որ մեր հաղորդման մոդելը կլինի հարբեցող։ Այսինքն բոլորից է սովորելու բանն է, որ ուզում եմ շեշտեմ, որ ամեն մարդ ունի ինչ որ մի հատ կետ, որ մի հատ ժամանակ, որ այդ ժամանակահատվածում, այսինքն կա մի հատ կետ, օրինակ եմ ասում, այսօր սկսեցիր 674-րդ օրը, եթե այս տեմպով շարունակես, դու իրականացնելու ես։ Մարդկանց խնդիրը, որ իրեն գալիս է մի կետի, ասում են, օքեյ, մի տարի անում եմ, բայց բան չկա, ուրեմն մի բան սխալ եմ անում, փոխեմ կամ այ բանով զբաղվեմ, սա իմ համար չի, այսինքն չեն անցնում են գիծը։ Ամենակարևոր հատվածը իմ դեպքում, որ անգամ այս բանը չեմ հիշում քանի տարի է տևել այդ process-ը, բայց ես պատրաստ եմ եղել իմ համար նախնական թիվ եղել է 10 տարի։ 10 տարի պայքարել, չէ, 10 տարի ես պատրաստ եմ ֆինանսական խնդիրներ ունենամ, 10 տարի ռիսկի գնամ, 10 տարի ոտքով թեկուզ քայլեմ, 10 տարի հետո եթե չստացվի, եթե կյանքը այնքան անարդար կլինի, որ իմ աշխատանքը, ջանքերը, էներգիան չի գնահատվի, ես 10 տարի հետո կվերանայեմ, շարունակեմ նույն տեմպով, թե հանձնվեմ։ Այսինքն սահմանը եղել է 10 տարի, ես սահման եմ դրել, որովհետև եթե նայենք Աբրահամ Լինկոլնը մոտավորապես 40 տարի ամեն տարբեր ընտրություններին, անգամ քաղաքային իր տեխնացիոնը դրեց ու երբեք ինքը ոչ մի քաղաքական հարցով ձեռքբերում հաղթանակ չի ունեցել։ 40 տարի անց նա դարձավ Ամերիկայի նախագահ։ Սամվել, կարող եք ասել, որ ձեր աշխատանքը 10 նպատակվածություն օրում նախագծի մասնակիցների հետ, գիրքը, գրքի ընթերցողները, նրանց ֆիդբեքերը եւ այս ամենը հաշվի առնելով եւ նաեւ այդ բոլոր մարդկանց փորձը եւ ձեր անձնական փորձը, կարող եք ասել մարդիկ, ովքեր չեն հանձնվում, հա, միշտ հասնում են իրենց նպատակին։ Այսինքն դա կարող ենք ասել, սա աքսիոմա է, մարդիկ, ովքեր չեն հասնում, պարտադիր հասնում են իրենց նպատակին։ Ու չկան երաշխիքներ, չկան երաշխավորներ, հիմնականում մարդիկ փնտրում են երաշխիք, օքեյ, ինչքան ժամանակ կկասնեմ, մի ամիս, մի տարի, 10 տարի, չկա երաշխիք։ Այսինքն եթե դա քո նպատակն է, դու անում ես այնքան ժամանակ, ինչեւ որ կլինի։ Ու վերջ։ Այսինքն միանշանակ ու պատկերացնում որ շատ ժամանակ դժվար է մարդու համար, որտեղ այն ժամանակները, երբ որ ես ամեն օր այդ տրանսպորտ նստելուց մտածում եմ, օքեյ, ես 2 տարի պայքարում եմ, գիրք եմ կարդում, այս եմ անում, այն եմ անում, այն եմ փորձում եմ զարգանալ, ու ես եմ այն մարդը, ով չի կարդում, ոչ մի չեմ նույն կետի վրա ենք, էլի ոչ մի տարբերություն չկա։ Okay, եթե մի քանի տարի էլ 5-10 տարի նույն տեմպով շարունակենք ու ելնի կետի վրա մնանք, okay, բայց արդար կլինի, որ ես առաջ լինեմ, ես հավատում եմ, որ 5 տարի անց, 10 տարի անց, այսինքն կետը փոխված կլինի, էլի ես ու այն մարդով ոչ մի բան չի անում, նույն կետում չենք լինի։ Ու դա աշխատեց, այդ բանը դժվար է հավատալ, որովհետև
որովհետև այդ բային արդյունքները այնքան մեծ չեն, ու դու չես նկատում, դժվարությունները ավելի շատ են լինում։ Ես գիտեմ նաև ձեր կյանքում մի դրվագ, որը նաև կարող էր, տեսեք, հավատացինք, եկանք որոշակի արդյունքի, ոչ մեծ, բայց միևնույն արդյունք տեսանք, ու հետո նորից սկսվում է ինչ-որ դժվարություն, խոսքը Մոսկվայի հանդիպման մասին է, այդ մասին է խոսենք, այդ մասին պատմեք այդ պատմությունը։ Մի հատ խոսք է հետաքրքիր, ասում են հերոսի անվախի ու սովորական մարդու տարբերությունը ընդամենը 5 վայրկյան է։ Հերոսը 5 վայրկյան ավել է դիմանում, քան սովորական մարդը։ 5 վայրկյան ուշ է հանձնվում։ Մի հատ հետաքրքիր իրավիճակ էր, որ Ռուսաստանում, երբ որ դնում ես պրեզենտացիա, հրավիրում ես հյուրեր, խոսում ես անձամբ, քեզ ասում են անձամբ, օքեյ, ոչ թե օնլայն։ Օքեյ, կգամ, կլսեմ առաջարկը, կնայենք ինչ կարող ենք համատեղ անել ու որոշում ես բիզնես ընդլայնել, համագործակցել, հրավիրում ես 40 մոտ 40 մարդ ու հենց պրեզենտացիայի օրը հասկանում ես, որ ոչ ոք չէր եկել, ոչ ոք։ Դուք դրա համար գնացել եք Մոսկվա, Ռուսաստան, Պիտիգորսկ քաղաքում էի։ Մի երիտասարդ ում անուն Արմեն էր, միջև պրեզենտացիայից մի քանի օր առաջ էինք ծանոթացել, ասեց կան ռուսերենի պետքան էլ չի փայլում, ես կարամ գամ քեզ օգնեմ։ Ու ամենահետաքրքիր պրեզենտացիայի օրը ամեն 5 րոպե մեկ ասում էր դե լավ գնամ հիմա բոլորը հավաքվել են դիմավորեմ գամ վերցրել ենք մեծ վարձել ենք մեծ սրա ու քան որ պայմանավորվել ենք ամեն 5 րոպե մեկ իջնում էր գործեր ասում էր չկան միգուցե սխալ տեղ են տարբեր մուտքեր անում անգամ այնտեղ միջև այդ Էլի հավատում ենք որ գալու են։ Հա իհարկե ու այն պայն երբ որ գիտակցեցի որ ոչ ոք չի եկել այդ պայմանը ունեի կարծես թե ունեի մեկ հնարավորություն, ոչ չեն եկել գնանք տներով։ Բայց այդ պայմանը ընդհանրապես առավելևս երբ որ ֆինանսական վիճակս ինչ որ չափով կայուն էր, շատ հանգիստ կարող էի նստել մեքենան ու վերադառնալ Հայաստան։ Ի դեպ ամենակարևորը որ չնայած էր կարճ ժամանակ, ես Հայաստանը արդեն շատ կարոտել էի։ Օքեյ որոշում կայացրեցի, որ օքեյ այս անգամ պետք է չհանձնվենք, Արմենը եկել է որ օգնի, Արմենը իմ հանդիսատեսն է, ես կներկայացնեմ, ինքը կլսի ու կարծիք կհայտնի, համել ռուսերենս կլավանա։ Ամենահետաքրքիրը իրենց այդ հյուրանոցի մենեջերի դեմքները երբ որ բացվում է, ես մի հոգի նստած, մի հոգի լուրջ բացատրում է ինչ որ բաներ է ներկայացնում։ Բայց վարչակալածը մեծ տարած 40 անձի համար։ Մտածում էր, այս մի հոգի ինչքան կարևոր է։ Վերջը։ Ու այդ բանին իրականում իմ մոտ էլ նույն զգացողությունները, երբ որ լացիկ գալիս, երբ որ ուզում ես նստես մեքենա, ու շուտ հետ գաս, վերջ, ու վերջ, թարգես, էլ չփորձես, որովհետև այնտեղ փոքր անհաջողություն չէր, այնտեղ ամբողջությամբ էր անհաջողություն։ Բայց ամենակարևորը հավաքեցի ինձ ու շարունակեցի։ Okay։ Հա։ Իմը չէր։ Հետևորդներից եւ գրքի ընթերցողներից մեկը այսօր էստեղ է եւ ինքը հնարավորություն կունենա այս 3 հարց ծողալու, այսինքն մարդ ով հետևում է ձեզ, մարդ ով ինքն էլ պատրաստվում է, այսինքն երիտասարդ ով ինքը պատրաստվում է հետագայում բիզնես հիմնել, հասնել հաջողության, այսօր հնարավորություն կունենա այս 3 հարց ծողալու եւ հիմա նա այստեղ է։ Բարի երեկո Արամ, փաստորեն ամբողջ ընթացքում հետևում եք մեր զրույցին, միգուցե արդեն հնչել են ձեր հարցերը, թե ունեք դեռ հարցեր։ Որոշակի հարցերի պատասխանները ես լսեցի, բայց ելի ունեմ հարցեր, որը շատ ինձ հետաքրքիր է։ Սամվել ջան, ինձ շատ մի հարց է հետաքրքրում, թե ինչու է, որ կանան 10 հոգի նույն բիզնեսը ունենան, բայց որոշները հասնեն հաջողության, իսկ որոշները ընդհանրապես չունենան հաջողություններ։ Երբ որ մարդը ասում է, գիտես ինչ, մյուսի հետ այս գործը սկսեցինք ու ես հաջողություն չունեցա, ինքը ունեցա։ Ասում եմ, դու հիմա շարունակում ես անել, ասում եմ, չէ, ասում եմ, չես էլ ունենա։ Իսկ ամենակարևոր հատվածը, որ մենք համատվում ենք, որ օրինակ ինքը 6 ամսում ունեցավ, ես չունեցա։ Այսինքն ում համեմատ իմաստը գանք Աբրահամ Լինկոլնի համեմատ դու չունեցար,
Թե օրինակ ձեր ծանոթի, ով ուներ ռեսուրսներ, ներդրեց, միգուցե ուներ գիտելիքներ, կամ բոլորս տարբեր ենք։ Այսինքն ինչ որ մեկի մոտ կային բանը ստացի 6 ամսում, մեկին 8 ամսում, մեկին 6 տարում։ Հիմա հարցն է, եթե կարևոր է, շարունակում ես պայքարել, եթե կարևոր չի, ամենակարևոր հատվածը, որ մարդիկ ժամանակից շուտ ուղղակի հանձնվել են։ Դրանց մի հատ խոսք կա, չէ՞, որ մարդիկ ավելի շատ հանձնվում են, քան պարտվում։ Ես ունեմ բիզնես գաղափար ու կխնդրեի հուշել ինձ իմ առաջին քայլերը։ Հիմա պատասխանած մի փոքր տարօրինակ կլինի։ Մենք այս բան ունենք բիզնես գաղափար, 10 նպատակվածություն եւ Exit Business Game-ը, որոնք որ երկուսն են ամեն մեկի իր հերթին, իրականում միլիոնանոց իդեա են, միլիոնանոց դոլարային պրոյեկտ են, որպես ստարտափ։ Բայց դեռ ես էլ չգիտեմ, թե ինչ պետք է անեմ դրանց հետ։ Հիմա ամենակարևոր հարցը հիմնականում մեզ թվում է, թե ասում ենք հաջողություն, այսինքն մարդ ամեն ինչ գիտի, կամ բաներ, որ ես հասցրել եմ անեմ, կամ բաներ, որ չեմ հասցրել անեմ, ու ես էլ այդ ճանապարհի վրա եմ։ Այսինքն շարունակում եմ, կարող ասեմ, այն ինչ որ ես եմ անում, ուսումնասիրում եմ, ինչ պետք է արվի, ինչ են անում ընդհանրապես, ինչ կարող եմ անել այս պահին։ Այսինքն անում ենք այն ինչ որ հնարավոր է անել, այն գործիքները, որը որ կա ձեռքի տակ։ Սամվել ջան, եւ վերջին հարցս, ոնց մարդիկ հասկանան, որ իրանք արդեն հասել են հաջողության։ Իմ դեպքում ես մի հատ հետաքրքիր բան պատմեմ։ Իմ դեպքում ես միշտ մտածում էի, որ խնդիր կա, ու խնդիր կա, որ օրինակ մարդիկ առավոտյան արթնանում են յոգայով են զբաղվում, ինչ որ տարբեր բաներով են զբաղվում, ես առավոտյան 7-ին քնած եմ։ Ու եթե ես առավոտյան 7-ին քնում եմ ու ունեմ այսքան արդյունքներ, ինչի ես չեմ հելնում առավոտյան 7-ին սկսեմ ինչ-որ գործողություններ անել ու մեծ արդյունք ունենալ ու արդյոք դա խնդիր է, միշտ մտածում եմ։ Դա հասկացա, որ ես երջանիկ եմ։ Այսինքն ես երջանիկ եմ ու կա մի հատ կետ, որտեղ պետքա բալանս պահես։ Այն պահին, երբ որ դու ֆինանսական հարցերդ ինչ որ չափով կարգավորել ես, կյանքդ բալանսավորում ես, երջանիկ ես ու ասենց անընդհատ չես վազում հաջողության հետևից, դու արդեն հասել իմ կարծիքով հաջողությունը, երբ որ դու քեզ երջանիկ ես համարում։ Ձեզ շնորհակալ եմ ոգեշնչող մոտիվացնող զրույցի համար, իդեպ մեր առաջին եթերն էր եւ հաստատին մեզ էլ անհրաժեշտ հաջողություն։ Խնդրեմ Գրանե ջան, իդեպ ամենակարևոր հատվածը որ իմ համար էլ մի քիչ անակնկալ էր, բայց քան որ ես ոնց որ ես ասում տնից դուրս եկա ու կատարվեց այն ինչ որ կատարվեց, մեր նաև քննարկումը, ես վստահ եմ թե ձեր, թե մեր, թե նաև հերոստատիտողի համար մեծ հետևանքներ լավ դեր կթողնի։ Հաջողության մասին պատմությունները ոգեշնչում են, մոտիվացնում են եւ նոր ձեռքբերումների են դրդում։ Հուսամ մեր զրույցներն էլ փոքրիկ ներդրում կլինեն ձեր ապագա հաջողության հարցում։